Աստվածաշունչը շատ վտանգավոր գիրք է։ Չէ, չէ, մի խփեք, մի խփեք։ Սպասեք, միջև վերջ լսեք, նոր գրեք ձեր մեկնաբանությունները։ Աստվածաշունչը շատ կարևոր և շատ վտանգավոր գիրք է։ Վտանգավոր է, երբ հայտնվում է անհավատ մարդկանց ձեռքում։ Վտանգավոր է, երբ մարդ փորձում է իր պատկերացրածով, իր ենթադրություններով սովորեցնել ուրիշներին այդ գիրքը։ Այդպիսի օրինակներ ունենք Պողոս Առաքյալին, Փարիսեցիներին, նույնիսկ Սատանային, ովքեր Աստծո խոսքը օգտագործում էին քրիստոնյաների դեմ։ Իհարկե Առաքյալը փոխվեց և սկսեց քարոզել ճշմարիտը։ Սատանան Քրիստոսին անապատում փորձելու ժամանակ ասում է «գրված է» և մեջբերում է Աստծո խոսքից հատվածներ։ Հիմնվելով միայն Աստծո խոսքի վրա, Սատանան շատ հեշտությամբ մեզ կարող է խաբել և իր ուզածը ներկայացնել։ Լավ, բայց ինչպես իմանանք, որն է տվյալ հատվածի ճշմարիտ բացատրությունը։ Ճշմարիտի մեջ մնալու համար պետք է հետևենք առաքյալների կողմից փոխանցված բացատրություններին, որոնք մեզ փոխանցվել են տարբեր ձևերով։ Հիմա երևի հարց կառաջանա, թե ոնց իմանանք, թե որն է հենց առաքյալի փոխանցված բացատրությունը։ Սա իմանալու համար մենք պետք է պարզապես հետևենք տարբեր դարերի հայրերի գրվածքներին, որոնք երբեք չեն հակասում։ Հիմա մեր շուրջ շատ ենք տեսնում տարբեր այսպես կոչված եկեղեցիներ, որոնք նույն հատվածի մասին տարբեր բացատրություններ են տալիս։ Այդպես է ստացվել, որովհետև ամենքը փորձում են իրենց ուղեղի հասկացածը տալ, ասելով, որ դա ամենաճիշտն է։ Սատանան պարզապես ուրախանում է նման մարդկանցով, ովքեր մտածում են, որ իրենք ավելի խելացի են առաքյալներից։ Զգույշ եղեք, թե ում եք լսում, մի կարծեք, որ դուք ընտրված եք և չեք կարող խաբվել։